Ողջաբերդի բնակիչներն կրկին ակցիա են անցկացնում, նրանք պահանջում են վերականգնել գյուղի վարչական ղեկավար Աշոտ Մուշեղյանին։ Ճանապարհը բացեք, ճանապարհը բացեք։ Բարեկամ, բարեկամ չկա։ Մենք գյուղացի ենք, ընկերներ ենք։ Հիմա այսքանին էլ հանեն, կմնան մենակ իրա բարեկամները։ Ոչ նա է բարեկամ, ոչ նա է բարեկամ։ Այս Արմլուր.am-ին դիմել են Ողջաբերդի բնակիչներն, ովքեր կրկին ներկայացնում են նույն պահանջները, ինչ փետրվարի 24-ին կայացած ակցիայի ընթացքում։ Ըստ նրանց, վարչական ղեկավար Աշոտ Մուշեղյանը, որն աշխատել է 2 տարի և գյուղի համար արել է այնքան բան, որ չի արվել նախկին ղեկավարի ժամանակ 30 տարվա ընթացքում, հիմա չգիտես ինչու մարզպետը իրեն գործից հանել է, պատճառաբանելով, որ իրավապահ մարմինների հետ ունեցել է խնդիրներ։ Ողջաբերդի բնակիչները պնդում են, որ մարզպետը բնակիչներին խոստացել է, եթե պարզվի, որ քրեական գործի շրջանակում Մուշեղյանն անմեղ է, նա կվերականգնվի պաշտոնում։ Դատական գործն ավարտվել է և Մուշեղյանն արդարացվել է, սակայն քաղաքացիներին տված խոստումը մարզպետը չի կատարել, որն էլ դարձել է քաղաքացիների բողոքի պատճառը։ Ողջաբերդի բնակիչները պնդում են, որ չեն սահմանափակվելու և եթե իրենց բողոքն արձագանք չստանա, ճանապարհներ են փակելու։ Սա ողջաբերդցիների թվով երրորդ բողոքի ակցիան է։